Կառավարության շենքի մոտ հավաքվող Սևազգեստ Մարիի խմբին այսօր միացել էր նաև Տավուշի զորամասերից մեկում մահացած պայմանագրային զինծառայող 30-ամյա Արտակ Նազարյանի մայրը։ Ամեն հինգշաբթի որդեգորույս ծնողները փորձում են կառավարություն մտնող նախարարների ուշադրությանն արժանանալ և պարզել, թե որն է իրենց որդիների մահվան իրական պատճառը։ Այս պատերը կարող է ավելի շուտ են արձագանքում, քան թե իրենք։ Ասեմ ձեզ, կարող են մեր ձայնը գնում, հետո հետ է գալու, բայց իրենք ոչ մի բան հետաքրքրի։ Արտակ Նազարյանը մահացել է այս տարվա հուլիսի 27-ին։ Ըստ պաշտոնական վարկածի նա ինքնասպան է եղել, սակայն մայրը չի հավատում դրան։ Իմ տղան երբեք ինքնասպան չեր լինի։ Իրանք ինչքան ուզում է գրագետ ձևով, լղոզելով անցկացնել, մեկ է, հո Աստված գիտի, որ իրանք են սպանել, ինչ ձևի են սպանել, Աստված գիտի։ Այս գործի շրջանակներում 4 անձ է ձերբակալվել ինքնասպանության հասցնելու հոդվածով։ Արտակ Նազարյանի մորը չի բավարարում գործի քննությունը և նա պահանջում է բացահայտել որդուն սպանողներին։ Սուսաննա Պողոսյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՊՖ։